Սենսացիա, երկնքում երևացել է հայոց երագույն դրոշը, այսպիսի բան դուք չեք տեսե։ Սենս բան կարող է տենակսոն ցանցերը։ Աղբերը սեցի ֆոտոշոփա։ Սենս կոմենտ էլ կարող է տենակ տակը գրած։ Իրական մեր կուսներ սխալ են, սա ոչ ֆոտոշոփա, ոչ էլ երագույն դրոշն է, այլ բնական մթնոլորտային երևույթ է, որը շատ հազվադեպ հանդիպող բան է։ Կոչվում է շարֆ ամփ Պիլեուս։ Պիլեուսը այդ հին հույների ու հռոմեացիների գլխարկի տեսակ է, որի նմանությունից էլ դրել են այս երևույթի անունը։ Շատ հազվադեպ հանդիպող բան է, որովհետև դրա համար շատ տարբեր գործոններ պետք է համընկնեն։ Օրինակ օդի հետ բարձր շերտերին պետք է ալնեն սառույցի մանր, կտորներ, որոնք արևի լույսը բեկեն ու ստացվի լույսի սպեկտր, այսինքն ծիածան։ Արևի լույսն է պետք կանգնի դրանց վրա ուղիղ անկյունով, խոսքի մայրամուտից առաջ։ Հետո անձրևային ամպերը ներքևից բարձրանան այդ ծիածանի տակ մտնեն, դրա համար էլ տակից վերև բարձրացող օդային լավ հոսանքներ են պետք։ Մի խոսքով այսքան բանը համընկնելուց հետո սենց սիրուն բան է ստացվում։ Թե դուր եկավ ուրեմն տակը մի կաթիլ, ծիածան, մի բան կոմենթի, որ իմանամ դզելա։